եմ սպանել, որովհետև ես էլ ուրիշ տարբերակ չունեի կամ ես իրան պետք է սպանեի կամ քեզ կորցնեի։ Իսկ քեզ կորցնելը նշանակում է մեռնել։ Ասի դու անուղեղ ես լսում ես։ Ու ես իմ վրա եմ զարմանում ոնց եմ այսքան ժամանակ քո հետ ապրել, ոնց եմ քեզ դիմացել։ Հա դու ինձ հետ չես ապրել, դու ոչ մի վարքյան ինձ համար չես ապրել։ Այդ մենակ ես գիտեմ ինչ է նշանակում սիրել քեզ ամեն ինչից շատ, ամեն ինչ անել քո համար, բայց մենակ ես անտարբերություն եմ զգացել քեզանից, ես անտեսված եմ եղել քո կողմից։ Ու այդ ամեն ինչի պատճառը քո անտարբերությունն է, դու ոչ մի վարքյան ինձ համար չես ապրել։ Եթե անգամ ես քեզ գայի պատմեի, որ Բագրատը ինձ սպառնում է, դու գնալու էիր, դու ինձ չէի լսելու։ Գնալու էիր ու ես հետո քեզ կորցնելու էի։ Ես չեմ կարա առանց քեզ ապրեմ, դու հասկացի, ես չեմ կարա մենակ մնամ, դու իմը չես եղել, բայց խնդրում եմ ինձ մենակ մի թող, մի գնա։ Ես երբեք քոնը չեմ եղել։ Լսում ես, ես երբեք քեզ չեմ սիրել, ու դու շատ լավ իմացել ես այդ մասին, ես ձևացնել չգիտեմ։ Բայց ամեն դեպս ես քեզ չէի ատում, բայց հիմա ես քեզանից զզվում եմ, նույնիսկ քո ներկայությունն է իմ համար տհաճ, ահա որ տհաճ ես, որտեղ այն ժամանակ հնարավորություն ուներ իմ կյանքից առանց հետևանքների մաքրվելու, հիմա այդ էլ չունես, որտեղ հիմա ես քեզ չեմ ուզում տեսնեմ, դու իմ համար տհաճ ես, իմ համար զզվելի ես, հասկանում ես։ Խնդրում եմ, մի գնա, խորիկ, խնդրում եմ, ես խնդրում եմ, մի գնա, ինձ մենակ մի թող, աղաչում եմ ես քեզ, խոր, խնդրում եմ, ես չեմ հասկացել ինչ եմ արել, խնդրում եմ, ինձ ների, շատ եմ խնդրում, ես ուզում եմ քո հետ ապրեմ, ինձ մենակ մի թող, մենք ոչ մեկին ոչ մի բան չենք ասի, մենք երկուսով կապրենք, ես համաձայն եմ, որ անտարբեր մնամ քո կողմից, բայց խնդրում եմ, ինձ մենակ մի թող, շատ եմ խնդրում, մի գնա։ Իսկ քեզ ինչ եմ ասում։ Դու մենակ ես այն օրվանից, երբ որ մորս լսելով առանց հետևանքների մասին մտածել եկել մեր տուն։ Այդ օրվանից դու մենակ ես։ Հագի մենք քեզ շանս տվեցինք, որ դու քո երազած կյանքով ապրես։ Դու հետ էլ չգնահատեցիր, թքեցիր ամեն ինչի վրա։ Իսկ հիմա իմ համար դու տհաճ ես, հասկանում ես։ Ու դու արժանի չես, որ ինչ-որ մեկը քո կողքի լինի։ Քեզ հարգի, քեզ սիրի։ Դու զզվելի ես իմ համար։ Աչքից չերևաս։ Խորիկ մի գնա, խնդրում եմ, խորիկ մի գնա։ Վերջ, խորիկ է տարի։ Ոնց ես։ Լավ եմ։ Հաստատ։ Արդեն պատասխանել եմ, բայց ուզում եմ իմանաս։ Ինչ է եղել։ Ֆլորան էր զանգել։ Ուզում ա գա։ Ուզում էր քեզ համոզեմ։ Ես չեմ ուզում։ Արդեն ասել եմ։ Եթե այն ժամանակ քեզ լսած լինեի, Ֆլորայի ասածներից այդքան չոգևորվեի ու ամեն ասած չանեի, հիմա այսօր սենց չէր լինի։ Ես մեծ սխալ եմ արել, մամ։ Շատ մեծ սխալ։ Ու հիմա ամենակիչը Ֆլորային եմ ուզում տեսնեմ։ Ագնես, խնդրում եմ, հավաքի քեզ լավ։ Ես քո կյանքի ամենաճակատագրական պահն էր։ Դու խորենին ասացիր, որ դու ես սպանել Բագրատին։ Դրա համար մի հատ սթափվի ու մտածի, թե ինչ ես անելու։ Սերի, խնդրում եմ, զանգի ասա, թող գա։ Աղաչում եմ քեզ, ես առանց օրենի մի վարքյան չեմ ապրի, խնդրում եմ, ասա, թող գա, խոսա հետև մի բան արա, թող ինձ ներից էլի, խնդրում եմ։ Հեռու գնա։ Գնա ու զանգի խորիկին, խնդրում եմ, մի բան արա, որ գա, Սերին, խնդրում եմ։
անհանգստացի։ Խորով սպասի։ Ինչի սպասեմ, աղբեր։ Գոնե ասա ինչ ես պատրաստվում անես, ես ինչ անեմ, չգիտեմ, Ագնեսն ինչ արել այդ քո լռելու հետևանքն է, Վահագ։ Լավ իմացի։ Դու հասկանում ես, եթե գոնե ինձ ասած լիներ ամառանոցի դեպքի մասին, ես կան բան չէր լինի։ Այդ անուղեղը սես բան չէր անի։ Հասկանում ես այդքանը։ Եթե ինձ ասած լինեիր, եթե ես ամեն ինչի մասին պատմած լինեիր, Վահագ, սա անուղեղը մարդ չէ սպանի։ Դու այդքանը հասկանում ես, ասա որ հասկանում ես, թե չէ սիրտս կպայթի արդեն։ Դե գնա վերև կարողա պետք լինի էլի օգնասինես նրան։ Խորո։ Վահագ, ոչ մի բան մի ասա։ Այն ինչ ուզում եմ ես անեմ, այն ինչ որ պետք է անեմ, այդ արդեն մենակ իմ թեման է, ու մենակ ինձ է վերաբերվում։ Ու ոչ մեկը չխարդվեք, ոչ մեկը։ Ու հեռու մնացեք ինձանից։ Կներես, չէի կարա չասեի։ Ես հələ շուտ պետք է ընկերոջս պատմես ամեն ինչի մասին։ Հեղինեին ասեցի, որ գնում ենք։ Մենակ կմնամ, մամ։ Հա, բուժքույրերը էստեղ են, լավն են կնայեն։ Հետո ես երեկոյան հետ կգամ, չեմ մնա։ Բայց առավոտյան գնում ենք, չէ՞։ Դու հաստատ գալիս ես։ Հաստատ, մամ։ Դու խոստացել էիր։ Ինչ։ Խորիկին բաժին էին կանչել, Սերին է։ Կապ չունի։ Դու խոստացել էիր, որ ոչ մի բան չես ասելու։ Ես այդ պահը չի, Սերին է։ Խորիկին բաժին էին կանչել ու ես ամեն ինչ այնքան է շարունակվելու, մինչև մի բան գտնեն խորիկի վրա։ Խորենը մի բան կմտածեր։ Մի բան կաներ, որ իրան չձերբակալեին։ Ես ավելի շուտ պետք է ասած լինեի իմ ընկերոջը։ Ես այսքան լռելով իմ ընկերոջը վատություն եմ արել, Սերին է։ Ես իմ ամենամտերիմ ընկերն եմ ու ինքը արդեն ինձ թշնամի է համարում։ Դու հասկանում ես այդքանը։ Ու հիմա ինչա լինելու։ Դու գոնե ագրեսի մասին մտածել ես։ Ես եմ մեղավոր։ Խորոն ճիշտ էր ասում, եթե ես շուտ ասած լինեի, այսքան բանը չէր լինի։ Գնա։ Այսինքն գնա։ Դու խոստացել էիր, որ չէիր ասելու։ Դու խոստացել էիր, որ կլռես։ Նշանակում է, որ ընկերությունը քո համար ավելի կարևոր է, քան քո զգացմունքները։ Բայց չէիր ասում, որ ինձ սիրում ես։ Սերին է։ Մելիք, այն ինչ պիտի քեզ ասեմ քո համար կարող է անընդունելի է, բայց ոնց որ այն ժամանակ էի ասում, որ Սոնան անմեղ է, հիմա էլ կասեմ այն ինչ մտածում եմ։ Դու պիտի մոռանաս Սոնային։ Դու գիտես, որ այդ անհնար է։ Հնարավոր է, եթե փրկես ընտանիքդ։ Ինչ ընտանիք, Սաքո։ Ինչ ես խոսում։ Դու միջև հիմա չես հասկացել, որ իմ ընտանիքը Սոնան է։ Ու ես հիմա իրան ավելի շատ եմ սիրում, քան այն ժամանակ։ Այդ հիմա քո մեջ մեղքի զգացումն է խոսում։ Չէ, Սաքո։ Դա տենց չի։ Քո Սոնան չկա։ Այն Սոնան, որ պիտի ընտանիքդ դառնար, հիմա չկա։ Ես այս ամեն ինչին կողքից եմ նայում։ Ու տեսնում եմ, որ Սոնայի աչքերում սեր չկա։ Դու ինքդ էլ ես տեսնում։ Ուղղակի չես ուզում ընդունես։ Սաքո սուս մնա։ Չէ, պիտի ասեմ, որովհետև եթե ես չասեմ, ոչ մեկ քեզ չի ասելու։ Սոնան չի ուզում քեզ տենա։ Հակինքն էլ են ասում։ Դու հասկանում ես այս ամեն ինչի համար եմ ասում։ Սոնան քեզ չի ուզում տենա ոչ թե նրա համար, որ քեզանից նեղացած է, կամ իրան ժամանակ է պետք, որ քեզ ների։ Ինքը քեզ չի ուզում տենա, որովհետև քեզ չի սիրում։ Մելիք, տուն գնա։ Փորձիր հաշտվես Մարիամի հետ։ Ավելի ճիշտ նենց արա, որ ինքը տուն գա։ Ամեն ինչ ուրիշ կլինի։ Երեխան կծնվի։
Դու էլ կլծվես այդ երեխու սիրով։ Ու այդ ընթացքում կսիրես մայրը։ Ինքը քո երեխու մայրն է։ Գնում ենք։ Չեմ հավատում, որ այս ամեն ինչի հետ է կատարվում։ Ոնց եմ թողել, որ ինձ սենց խաբեն։ Ոնց։ Խորեն։ Մամ։ Հիմա ոչ մի բան խոսալու ու քննարկելու տրամադրություն չունեմ։ Ինչ է աղել, ինչ ես սենց խոսում։ Որ չցնդեմ, մամա, որ չգժվեմ։ Կլինի հիմա վերև բարձրանամ, ազատեմ, մամ։ Այնքան հոգնացա, որ ի վիճակի չեմ ոտքի կանգնելու։ Բայց ինչ է աղել, ինչ ես վատ։ Խորիկ։ Մամ, քո համար մեկ չի։ Մեկա դու ինձ չես հասկանալու։ Դու ինձ մեղադրելու ես։ Ասելու ես, որ սխալ եմ ապրում, ճիշտ ու սխալ ես անելու։ Չէ՞։ Այս կրկնությունները արդեն ինձ սպանում են։ Ես ընդամենը ուզում եմ իմանալ որտեղ ես։ Ոստիկանություն էիր գնացել։ Հա։ Մամ, այդքան դժվար է իմ ինձ հարցել չտալը։ Չես տեսնում, որ ոչ մի հարցի չեմ ուզում պատասխանեմ։ Դժվար է այդքան, մամ։ Հա։ Դժվար է։ Քեզ այս սենց էս վիճակում տեսնել ինձ համար ամենադժվար բանն է, Խորիկ։ Ես մայր եմ։ Ես իրավունք չունեմ իմանալու ինչա կատարվում քեզ հետ։ Դու ամեն ինչ շատ լավ գիտես։ Ամեն ինչ։ Ու դրանից ոչ մի բան չի փոխվում, մամ ջան։ Դեռ մի ժամ կմնամ այստեղ։ Ուզում եմ Արտանա հետը խոսեմ։ Դե ուրեմն դու մնա, ես գնամ տուն գործեր ունեմ, վերջացնեմ ու հետ գամ։ Հետո միասին կգնանք։ Չէ, Սոնա ջան, չեմ ուզում մենակ գնաս։ Սպասի միասին կգնանք։ Մամ, ինչ կա դրա մեջ, գնամ ու շուտ հետ կգամ։ Վախենում եմ, Սոնա, բա որ Մելիքը գա, քեզ անհանգստացնի, նորից տառապես, նորից ցավ զգաս։ Սպասի միասին կգնանք։ Մամ, ինչ կա վախենալու։ Եթե անգամ ճանապարհին ես Մելիքին հանդիպեմ, ոչ մի բան չի լինելու։ Ինքը ինձ չի վնասելու։ Սպասի մի ժամից կգամ։ Սխալվում ես։ Ես ընդամենը ուզում եմ քեզ օգնած լինել։ Ես քեզ չեմ ստիպում, չեմ պարտադրում ու չեմ ասում, թե դու ոնց ապրես։ Ուղղակի ուզում եմ, որ ճիշտ լինես։ Որ սխալ քայլեր չանես, որ հետո չզղջաս ինչ-որ բանի համար։ Ու որն է քո պատկերացմամբ այդ ճիշտը, մամ։ Ագնեսին զանգել ես։ Գոնե փորձել ես համոզել, որ տուն գա։ Կինը դա չէ, ի վերջո։ Այդքան տարի իր կյանքից նվիրելա քեզ, Անգելին։ Ինքն էլ է տանջվել։ Որ ասում եմ ամեն ինչ անիմաստ է, որ ոչ մի բան չի փոխվելու, սրա համար եմ ասում։ Զանգերից ինչի չես պատասխանում։ Անհանգստանում եմ, ուր էիր։ Հանգիստ եղեք, ոստիկանությունում հաստատ չեմ եղել։ Անգելը անընդհատ մոր մասին է հարցնում։ Ագնեսի մասին մոռացեք։ Ագնես էլ չկա։ Ու այսօրվանից սկսած ամեն ինչ անում եք, որ Անգելես մոռանայի այդ անունը։ Ամեն ինչ։ Ու ընդհանրապես այս տան մեջ իր անունը չլսան։ Դա ձեր համար հաստատ ավելի լավ կլինի։ Ինչ ես խոսում, Խորիկ։ Մամա, Ագնեսը չկա։
Ագնեսը մեռել է։ Ամենայն դեպս իմ համար հաստատ մեռած է։ Խորան ինչ ա եղել, ինչ ես սենց խոսում։ Ինչ որ բան գիտես։ Ես ուղղակի ձեզ զգուշացնում եմ, որ ամեն ինչ իմանաք։ Ագնեսը էլ չկա։ Ագնեսը գոյություն չունի։ Իր մասին ընդհանրապես չխոսակ, իմ մոտ թե առանձին։ Իր այդ կապված ոչ մի բան չքննարկեք։ Ինքը այս տուն հաստատ էլ չի գալու։ Վերջ, այս թեման էլ չի քննարկվում։ Խորիկ, ինչի դարավետ աղջիկը քո համար, որ դու ընդամենը մի քանի օր նրան ճանաչում ես ու պատրաստ ես քանդես ընտանիքդ։ Մամա հերիք եղավ անիմաստ տեղը Սոնային մեղադրես։ Ինչ լինում է Սոնան, նա մեղավոր։ Սոնան ինչ կապ ունի, որ ես Ագնեսին չեմ սիրում, մամա։ Ու հերիք եղավ Ագնես, ասեմ, որ Ագնեսը ինձ չի փրկել, հակառակ ինքից կործանել է, մամա։ Ու դու դրան բերի փաթաթեցիր իմ վզին, մամա։ Ես արդեն քանի տարի ապրում խեղդվելով, մամա, խեղդվելով։ Եթե ուզում ես իմանաս, Սոնան չի լինելու։ Ագնեսը հաստատ չի լինելու։ Այդ էիք ուզում լսեիք։ Հիմա հանգիստ եք։ Դե հանգիստ թողեք ինձ։ Սակո ջան, ինչ ես դեղ։ Ինչի տուն չես գալի։ Պապկեն ջաջա, ուզում եմ ձեզ հետ առանձին խոսել։ Ճիշտ ժամանակին եկաք։ Ո բան չի եղել, Սակո։ Սոնան գյուղ ա եկել։ Էսթեր ջաջայի հետ։ Ես չեմ տեսել, բայց մամաս ա տեսել։ Եկել են նույնը ինձ հավաքցելու։ Չգիտեմ, ճիշտ եմ թե սխալ, բայց Մելիքը չպիտի հանդիպի Սոնային։ Չպիտի իմանա, որ Սոնան գյուղում ա։ Մելիքը չի ուզում ընդունի, բայց Սոնան իրան այլևս չի լսելու։ Ինքը մտածում է կտեսնի, կխոսի ու ամեն ինչ կարա հետ բերի, որ ամեն ինչ առաջվա նման կլինի։ Բայց չէ, այտենց չի կարա լինի, որովհետև Սոնայի զգացմունքները սառել են։ Ես էլ եմ տենց զգում, Սակո ջան, բայց վախենում եմ հետը խոսեմ այս թեմայով։ Վախենում եմ, որովհետև ինքը մտածում է, որ ես սխալ եմ։ Պապկին ջաջա, պետք է անենց անել, որ Մելիքը գյուղից գնա, ինչ-որ ժամանակով։ Եթե իմացա, որ Սոնան գյուղում է, գնալու է տեսնի խոսի հետը ու ավելորդ անգամ իրան վատած գալու։ Ոնց անեմ։ Ինչ անեմ, այսօր թաղումն է։ Ինքն էլ կուզենա, որ գնա։ Ինչ անեմ, Սակո։ Ուր տանեմ, ոնց անեմ, ասա։ Չգիտեմ, ինչ-որ բան պետք է մտածել։ Դե ասեք, որ գործով ինչ-որ տեղ եք գնում, որ ինքը ձեզ պիտի օգնի ու շատ շուտ հետ կգաք։ Հավատացեք, դուք տենց Մելիքին լավություն արած կլինեք։ Դուք իրան տենց կօգնեք։
Մար, բարև։ Բարևանի։ Լավ ես։ Հա, նորմալ։ Դու։ Դե ոնց պիտի լինեմ։ Տրամադրում եմ ինձ, որ Բագրատենց տուն գնամ։ Չեմ հասկանում ոնց եղավ։ Մի տան մեջ երկու մահ։ Անեցքա, ուրիշ բան չեմ կարող ասեմ։ Մարիս դու գալու ես։ Չէ։ Չէ, ես չեմ գալու, այդ իմ տեղը չի, չեմ ուզում։ Ճիշտ էլ կանես։ Դու հիմա առաջինը պետք է մենակ քո ու երեխայիդ մասին մտածես։ Մար, Սոնան էլ այդ գյուղը գիտեիր։ Տարօրինակ է։ Բագրատի թաղմանը չտեսա Սոնային, բայց հիմա եկել եմ։ Բոլորը մենակ ետ են խոսում։ Մի րոպե, Անի, հաստատ։ Դու տեսել ես Սոնային, հա։ Հա, մամայի հետ է եկել։ Լավ, Անի, հիմա էլ չեմ կարող խոսել, կներես։ Ասեցի մի գտոր հաց ուտենք, թե կխմես։ Չէ, չեմ ուզում հաց ուտեմ, մամ։ Պապան դուրս է եկել։ Այգուն գործ է անում, մի ժամից կգա, կգնանք Անդո հենց։ Մամ, իսկ եթե ես էլ գամ։ Չէ, Մարիամ, ուր գաս, հիվանդանոցից նոր ես տուն եկել։ Համել հո Նունեն չի նեղանալու։ Բոլորն էլ գիտեն ինչ վիճակում ես, ուր ես գալիս։ Սոնանա գյուղում, մամ։ Երևի Անդո ձյաձյայի համար է եկել։ Երևի։ Դրա համար ես ուզում գալ։ Մամ։ Մարիամ, քեզ մեկ պիտի լիներ այդ աղջիկա այստեղ լինելը։ Եթե անգամ ինքը Մելիքի հետ, քեզ պիտի մեկ լիներ։ Դու արդեն որոշում ես կայացրել։ Ու այսօրվան պիտի պատրաստ լինեիր։ Գիտեմ, մամ։ Գիտեմ։ Ուղղակի ես չէի պատկերացնում, որ ամեն ինչ այսքան դժվար է լինելու։ Բայց դրա համար չի, որ ես ուզում եմ գնամ։ Ուզում եմ Սոնային տեսնեմ, մամ։ Պիտի խոսեմ Սոնայի հետ։ Այդ ինձ շատ կօգնի։ Խնդրում եմ։ Ես իրոք ուզում եմ խոսեմ Սոնայի հետ։ Այսօր ես գնում։ Բաժին։ Երեք չգնացի, այսօր հաստատ պետք է գնամ։ Զանգել են։ Բա ինչ ես ասելու խոր։ Ինչ ես ուզում որ ասեմ։ Դե չգիտեմ։ Հաստատ ոչ մի բան չեմ ասելու։ Բայց դու ինձ պետք է ամեն ինչ ասեիր, Բակ։ Իմ անընդհատ է տես ասելու։ Բա որ կասկածները գնան քո վրա։ Ինչ մտածում ես Ագնեսով ինձ փրկելու եմ։ Չէ, դու ինձ լավ չես ճանաչում։ Ես հաստատ քեզ լավ չեմ ճանաչել։ Էլի սենյակից դուրս չի գալիս։ Էլի հետս չի շփվում։ Կարող է Երևանում էլի բան ա եղել, այնքան տխուր է։ Ես հիմա Երևան եմ գնում։ Շուտ պիտի ապրանք հասցնեմ։ Շորս դիր, Մելիքի հետ ես գալիս եմ, մենակ չեմ կարող տանել։ Հենց այսօր։ Հենց հիմա։ Մի ժամից, Ֆլորա։ Հիմա ապրանքն ենք դասավորում մեքենայի մեջ։ Բանդո ինձ տուն չեն գնալու։ Վաղը կգնանք։ Բաբկեն ամոթ է։ Գոնե մի քանի րոպեով գնանք մտնենք, հետո գնացեք։ Հա, Ֆլորա։ Սոնան գյուղում է հիմա։ Ո՞նց։
ու ամենայն հավանականությամբ Անդոյին ստաննա։ Չեմ ուզում, որ Մելիքը հանդիպի Սոնային։ Եթե ուզում ես գոնես անգամ օգնած լինես, արա այն, ինչ որ ես եմ քեզ ասում։ Գնա շորերը ստիր։ Գնա Ֆլորա։ Բարև Հակին։ Ես երեք Սոնայի հետ խոսացել եմ։ Գիտեմ։ Հիմա ինձ մենակ մի բան ասա։ Սոնան ինձ խաբել է, չէ՞։ Ու ես ամեն ինչ ուղղակի արվել է նրա համար, որ իրան հանգիստ թողնեմ։ Չէ՞։ Հակին ես Սոնային հաստատ չեմ նեղացնելու։ Ու եթե հիմա պետքա շարունակես Սոնայի սուտը ասել, հաստատ իմացի իրան չես օգնելու։ Ինչքան որ ես եմ ուզում Սոնային տեսնեմ, իրար հասկանանք, այնքան էլ Սոնան է ուզում։ Հիմա ես ճիշտ ասա, անկեղծ։ Սոնան ինձ խաբել է, չէ՞։ Ընկերուդ մասին մտածելով ասա։ Սոնան գնացել է գյուղ։ Կարաս բարձրանաս նայես, տանը չի։ Ու ինքը քեզ ոչ մի բառ չի խաբել։ Այսինքն Մելիքի հետ է։ Գնացել է գյուղ, որ Մելիքի հետ ապրի։ Պապ, ինձ թվում է Երևան գնալը այդքան էլ ճիշտ չի։ Լավ կլինի զանգես ասես, որ չենք գնալու։ Ախր մենք հիմա Բագրատն ստանը պետքա լինեինք։ Ես էլ եմ ինձ վազգում։ Բայց դու գիտես, իմ գործը չի սպասում տղես։ 2 ժամվա գործը։ Չենք ուշանա։ Տանում ենք, դատարկում ենք ու շուտ հետ ենք գալիս։ Եթե ես մենակ կարողանայի, քեզ չէի խնդրի, չէ։ Ամել կգաս կցելվես էլի։ Գնանք։ Պապ կանգնի։ Մելիք։ Պապ խնդրում եմ քեզ կանգնի հիմա։ Մելիք, չես զգում, որ այդ աղջիկը չի ուզում քեզ տեսնի։ Սխալ ես անում։ Պապ կանգնի, դու ասել ես, որ ամեն հարցում կողքիս ես լինելու, չէ՞։ Ասել ես, որ ինչ էլ որ ես որոշեմ, դու կողքիս ես լինելու։ Հիմա խնդրում եմ քեզ, ես որոշել եմ, որ դու պիտի կանգնես ու ուզում եմ խոսամ Սոնայի հետ, կանգնի։ Բարև Մելիք ջան։ Եթե գնում եք ձեզ Անդոյին ստուն, մենք ձեզ կիչացնենք։ Չէ, շնորհակալ ենք, մենք կգնանք։ Դուք ձեր գործին նայեք։ Սոն ես ու Սոնան եթե դեմ չեք։ Մենք պիտի խոսենք։ Պապան ձեզ կտանի, տեղ կհասցնի, ես ու Սոնան էլ միասին կգանք։ Ես իրավունք ունեմ հիմա Սոնայի փոխարեն պատասխանելու, ու կարծում եմ ճիշտ եմ վարվում։
չգիտեմ ոնց ստացվեց։ Ու երբ բայց ես սիրահարվել եմ։ Նենց տպավորություն է, որ ոչինչ չի եղել, որ ես Մելիքին չեմ սիրել, որ ես Մելիքի համար չեմ տառապել, ոչինչ չի եղել, եղել ամենակ խորեն ու վերջ, զարմանում եմ, որ կարողանում եմ ինքս ինձ խոստովանել։ Խորեն։ Սոնան քեզ չի խաբել։ Սոնան իրոք գնացել է գյուղ, բայց ոչ Մելիքի հետ։ Սոնան գնացել է, որովհետև Բագրատի պապան է մահացել, ինքը Մելիքի հետ էլ կապ չունի։ Ու Սոնան… Ինչ։ Սոնան քեզ սիրում է։ Ուղղակի հիմա իր մոտ բարդ շրջան է։ Ինքը իրոք քեզ սիրում է, բայց ընկերուհուս չնեղացնես։ Եղավ Մելիք ջան։ Սոն մի բան կասես։ Խնդրում եմ խոսա, հա։ Հանուն մեր ունեցածի։ Հանուն նրա ինչ որ զգացել ենք։ Մենք հիմա այն գյուղում ենք, որտեղ որ ճանաչել ու սիրել ենք իրար։ Ու շատ հնարավոր է, որ այս մեր վերջին հնարավորությունն ասում։